Բարի օր, դուք դիտում եք առաջին դրատվականը, մենք աշխատում ենք ուղիղ եթերում, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, ձեզ ներկայացնելու եմ այս պահի ամենաառանցքային զարգացումները. Եվ այսպես Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանն ու Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը կարող են հանդիպել Ռուսաստանում եւ երկկողմ բանակցություններ վարել Վլադիմիր Պուտինի հետ։ Վեդոմոստի պարբերականի աղբյուրը հայտնել է, թե հանդիպումը կարող է կայանալ ամսվա վերջ Սոչիում կամ Մոսկվայում։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև պետական սահմանի սահմանազատման եւ սահմանային անվտանգության հարցերով երկու երկրների պետական հանձնաժողովների երրորդ նիստը կայանալու է նոեմբերի առաջիկա շաբաթվա ընթացքում Բրյուսելում, հայտնել է փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի գրասենյակը, այլ մանրամասներ չհաղորդելով։ Նիկոլ Փաշինյանը հոկտեմբերի կեսերին Twitter-յան գրառմամբ հայտնել էր, որ Հայաստանն Ադրբեջանին առաջարկել է հոկտեմբերի 30-ին Բրյուսելում կազմակերպել սահմանազատման եւ սահմանային անվտանգության հարցերով հանձնաժողովի նիստը։ Հյուսիս հարավ միջազգային տրանսպորտային միջանցքի արևմտյան երթուղին Հայաստանի փոխարեն կարող է անցնել Ադրբեջանով եւ Իրանով, եթե երկիրը չլուծի տրանսպորտային շրջափակման հարցը։ Այս մասին հայտնել է Ռուսաստանի փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկը, նա ընդգծել է, որ Հայաստանի կամ Իրանի տարածքով Ադրբեջանի արևմտյան շրջանների եւ Նախիջևանի միջև տրանսպորտային կապի ստեղծումը կարեւոր է հյուսիս հարավ եւ արևել կարևմուտք հիմնական միջազգային տրանսպորտային միջանցքների խաչմերուկ ստեղծելու համար։ Տրանսպորտային այս նախագծերի իրականացումը ըստ Օվերչուկի թույլ կտա Ադրբեջանի, Հայաստանի եւ Վրաստանի տնտեսություններին լրացուցիչ վարձավճար ստանալ կապված Եվրասիայում իրենց աշխարհագրական դիրքի առավելությունների հետ։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանը հոկտեմբերի 25-ից 26-ը պաշտոնական այցով կգտնվի Վատիկանում։ Այցի շրջանակներում նախատեսված են նախարար Միրզոյանի հանդիպումները Սուրբ Աթոռի եւ Մալթայի ինքնիշխան ուխտի բարձրաստիճան պաշտոնյաների հետ։ Սանտա Մարիա Մաջիորեն պապական տաճարում Արարատ Միրզոյանը ներկա կգտնվի խաղաղություն Հայաստանին խորագրով պատարագին։ Հայկական կողմը Եվրամիության դիտորդներ տեղակայելու համար պաշտոնական դիմումը Բրյուսել է ուղարկել դեռ 1 ամիս առաջ, այս մասին ադրբեջանական Թուրան գործակալությունը ասել է հարավային Կովկասում Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարը։ Նա նշել է, որ առաքելությունը լինելու է երկու մասով եւ ժամկետի երկարաձգման հարց չի քննարկվում։ Ռումինիայի արտաքին գործերի նախարար Բոգդան Աուրեսկուն Twitter-ի իր միկրոբլոգում անդրադարձել է Հայաստանում Եվրամիության առաքելության գործարկմանը։ Ես ողջունում եմ մշտադիտարկման կարողությունների գործարկումը, ինչպես որոշվել էր Եվրամիության արտաքին գործերի խորհրդի կողմից, հիմնվելով հարավային Կովկաս ավստրիացի եւ լիտվացի գործընկերների հետ շրջագայությունից հետո իմ ներկայացրած առաջարկի վրա, գրել է դիվանագետը։ Միացյալ Նահանգների ներկայացուցիչների անդամ Մայք Գարսիան անդրադարձել է ադրբեջանական վերջին ագրեսիային։ Ես աջակցում եմ հայ ժողովրդին, քանի որ Հայաստանը շարունակում է բախվել հումանիտար ճգնաժամին Ադրբեջանի չհրահրված հարձակումների պատճառով։ Մենք պետք է աջակցենք հայ ժողովրդին դիմակայելու այս շարունակվող վայրագություններին, Twitter-ում նշել է կոնգրեսականը։ Հայաստանը պետք է միջազգայնացնի սահմանի խախտման եւ գերիների հետ կապված դեպքերը։ Հայաստանում Ֆրանսիայի դեսպան Ան Լյույոն այս մասին ասել է հետքի հետ զրույցում։ Դեսպանը նշել է, թե Հայաստանի տարածքային ամբողջականության խախտումը լուրջ թեմա է եւ Ֆրանսիան գործում է երաշխավորելու համար Հայաստանի անվտանգությունը միջազգային բոլոր հարթակներում, մասնավորապես ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում եւ Եվրամիությունում։ Ֆրանսիայի Մարսել քաղաքում նախորդին կազմակերպվել է համերաշխության Վասկարշավի 6-րդ թողարկումը, որն այս տարի կրում էր «Փրկենք Հայաստանը եւ Արցախը» խորագիրը։ Վասկարշավին մասնակցել է 800 վազորդ, որոնց թվում խորհրդարանականներ, քաղաքային իշխանությունների ներկայացուցիչներ, լրագրողներ, բազմաթիվ ֆրանսիացիներ ու ֆրանսիահայեր։ Բոլոր վազորդները կրել են «Փրկենք Հայաստանը եւ Արցախը» գրությամբ վերնաշապիկներ։ Եթե Հայաստանը կատարի Ադրբեջանի հետ պայմանավորվածությունների համաձայն ստանձնած պարտավորությունները, ապա կդառնա տարածաշրջանի կարևոր դերակատարներից մեկը։ Այս մասին ասել է Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն։ Նրա խոսքով տարածաշրջանում տեղի ունեցող իրադարձությունները օգուտ կտան նաև Հայաստանին։ Ինքնիշխանությունից հրաժարվելու գործողությունները եւ կոչերը նախատեսվում է դարձնել քրեորեն պատժելի։ Համապատասխան նախագիծը ներկայացրել է արդարադատության նախարարությունը։ Նախատեսվում է ազատազրկում 12-ից 15 տարի ժամկետով։ Նախագիծը կքննարկվի մինչև նոեմբերի 6-ը։
Արցախի մարդու իրավունքների պաշտպան Գեգամ Ստեփանյանը Facebook-յան էջում տեսանյութը հրապարակել, ներկայացնելով Ադրբեջանի զինված ուժերի կողմից հայկական մշակութային ժառանգության վանդալիզմի եւ ոչնչացման դեպքերը Արցախի վերահսկողությունից դուրս մնացած տարածքներում։ Հնդկական India Narrative կայքը ծավալուն հոդվածայով անդրադարձել է Հայաստանի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանի Հնդկաստան կատարած այցին։ Ըստ հնդկական կայքի, քանի որ Թուրքիան և Պակիստանն ամբողջությամբ աջակցում են Ադրբեջանին, Երևանը ձգտում է ամուր ռազմավարական համագործակցություն հաստատել Նյու Դելիի հետ։ Ամեն ինչ սկսվել է նրանից, որ 2020 թվականին Հնդկաստանը Հայաստանին մատակարարել է զինամթերքի հայտնաբերման 4 Swarthi ռադար, ընդհանուր 40 միլիոն դոլար արժեքով։ Այդ պահից սկսած Հայաստանի կառավարությունը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ մեծ հետաքրքրություն է ցուցաբերում հնդկական նորագույն ռազմական զինտեխնիկայի, մասնավորապես Փինակա հեռահար հրթիռային համակարգերի, HTGM հակատանկային կառավարվող հրթիռների, Ակաշ զենիթահրթիռային համակարգերի նկատմամբ։ Վերջերս հաղորդվել է կողմերի միջև 250 միլիոն դոլարի զենքի մատակարարման պայմանագրի կնքման մասին։ Արդարադատության նախարարությունը ներկայացրել է ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման ուղղությամբ իրականացված աշխատանքները։ 2020-ից 2021 թվականներին կատարվել է ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման 279 ուսումնասիրություն։ Գլխավոր դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչությունում իրականացվող մի շարք ուսումնասիրությունների շրջանակում 90 միջնորդություն է ներկայացվել Երևան քաղաքի ընդհանուր իրավասության առաջին ատյանի դարան՝ բանկային, վարկային, ապահովագրական, առևտրային, նոտարական գաղտնիք կազմող տեղեկություններ ստանալու նպատակով։ 2022 թվականի առաջին կիսամյակում կատարվել է եւս 61 ուսումնասիրություն։ 2021-ից 2022 թվականներին ներկայացված միջնորդություններից բավարարվել է 185-ը։ Նույն ժամանակահատվածում 36 ուսումնասիրության շրջանակում դատարան են ներկայացվել Հայցի նախնական ապահովման միջոցներ կիրառելու մասին դիմումներ։ Դատարանի կողմից դիմումները բավարարվել են եւ որոշումներն ուղարկվել են հարգադիր կատարման։ Արդյունքում համապատասխան անձանց գույքերի վրա դրվել է արգելանք։ Երևան քաղաքի ընդհանուր իրավասության առաջին ատյանի դատարան են ներկայացվել 16 հայցադիմումներ։ Ներկայացված 16 հայցադիմումներով բռնագանձման են ենթակա 210 շարժական և անշարժ գույքեր։
210 շարժական եւ անշարժ գույքի գնահատված արժեքը նախնական հաշվարկներով կազմում է մոտ 48 միլիարդ դրամ, բռնագանձման ենթակա գումարի չափը մոտ 42 միլիարդ դրամ է։ Ներկայացված 16 հայցադիմումով 210 շարժական եւ անշարժ գույքի, ինչպես նաեւ բռնագանձման ենթակա գումարի գնահատված հայցագինը նախնական հաշվարկներով կազմում է մոտ 90 միլիարդ դրամ։ Դատական իշխանության ոլորտում բացահայտվել է կոռուպցիոն հանցագործության բնույթի դեպք։ ԱԱՑ-ն նոր մանրամասներ է հայտնել դատավոր Արուսիա Ալեքսանյանի, փաստաբան Էրիկ Ալեքսանյանի և երկու այլ մեղադրյալների կալանավորման գործից։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տնտեսական անվտանգության և կոռուպցիայի հակազդման դեպարտամենտի աշխատակիցները, հետևողականորեն դրսևորելով հանրային ծառայության տարբեր բնագավառներում կոռուպցիոն հանցագործությունների դեմ պայքարի գործելաոչ, իրականացված օպերատիվ հետախուզական արդյունավետ միջոցառումների արդյունքում բացահայտել են պաշտոնեական լիազորությունները չարաշահելու, ապօրինի դատական ակտ կայացնելու դեպքեր, որոնց հիման վրա Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում նախաձեռնված քրեական վարույթով ձեռք է բերվել ապացույց ների բավարար համակցություն առային, որ Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանի օրենքով նախատեսված լիազորություններ իրականացնող պետական պաշտոնատար անձը, տեղեկացված լինելով Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեում քննվող քրեական վարույթով մեղադրյալ, իր եղբոր հետ մտերիմ հարաբերությունների մեջ գտնվող անձի նկատմամբ կալանքը որպես խափանման միջոց կիրառելու վերաբերյալ դատարանի որոշման առկայության մասին, խմբային շահերից ելնելով, պատրաստակամություն է հայտնել վերջինի օկտին կատարել ապօրինի գործողություններ, այն է ակնհայտ անարդար դատական ակտ կայացնելու միջոցով նրան ազատել կալանքից։ Իր մտադրությունների իրականացման նպատակով պաշտոնատար անձը հանցավոր առարկի կատարմանը որպես հանցակիցներ ներգրավել է նաև դատական իշխանության ոլորտում իշխանական գործառույթներ իրականացնող մեկ այլ պաշտոնատար անձի, ինչպես նաև իր օգնականին և Հայաստանի Հանրապետության Փաստաբանների պալատի փաստաբանին, ովքեր խորհուրդներ և տեղեկատվություն տրամադրելու, խոչընդոտները վերացնելու եղանակով օժանդակել են ենթադրյալ ծանր հանցագործության կատարմանը։ Արդյունքում դատական իշխանություն իրականացնող պետական մարմնի պաշտոնատար անձը մեղադրյալի հետ անձնական բնույթի միջնորդավորված կապերի առկայությամբ պայմանավորված իր արդարադատության իրականացման իշխանական բացառիկ լիազորությունները և դրանցով պայմանավորված ազդեցությունն օգտագործել է ի վնաս պետական շահերի, այլ ընտրանքային խափանման միջոցի կիրառման անբավարար լինելու հանգամանքը մեկ այլ դատավորի որոշումներով հաստատված լինելու պայմաններում, մեղադրյալի նկատմամբ կիրառել է քրեական վարույթի համար հավանական խոչընդոտներ առաջացնող այլ ընտրանքային խափանման միջոց գրավ և նրան ազատել կալանքից։ Նախաքննության ընթացքում փաստական և իրավական հիմնավորումներով պայմանավորված իշխանական և ծառայողական լիազորություններն անցնելու, ակնհայտ անարդար դատական ակտ կայացնելու և դրանց հանցակցելու համար համապատասխան ընթացակարգերի պահպանմամբ մեղադրանքներ են ներկայացվել 3 անձի և նրանց բոլորի նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել կալանավորումը։ Քրեական վարույթով նախաքննությունը շարունակվում է։ Ձեռնարկվում են վարութային գործողություններ և օպերատիվ հետախուզական միջոցառումներ դեպքի ամբողջական հանգամանքները բացահայտելու նպատակով։ Միևնույն ժամանակ ծառայությունը հաշվի առնելով, որ քրեական վարույթի շրջանակում դատավորի նկատմամբ գործողությունները կատարվում են, առավելագույնս ապահովելով մինչ դատական քրեական վարույթի գաղտնիությունը, դատավորի հեղինակության ու անկախության նկատմամբ հարգանքը, քրեական վարույթի այս փուլում հավելյալ այլ տեղեկատվություն տրամադրել չի կարող։ Ծանուցում, հանցագործության համար մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Հայաստանում 2023 թվականի պետբյուջեի նախագծով նախատեսվում է պաշտպանական բյուջեն ավելացնել 160 միլիարդ դրամով, այսպիսով այն կկազմի շուրջ 505 միլիարդ դրամ։ Պետբյուջեով նախանշված է նաև, որ դրամային արտահայտությամբ պետական պարտքը կնվազի։ Ֆինանսների փոխնախարար Վահե Հովանիսյանն Արմենպրեսին հայտնել է, թե հաջորդ տարվա պետբյուջեով ծախսերը կկազմեն շուրջ 2 տրիլիոն 590 միլիարդ 147 միլիոն դրամ։ 2022 թվականի 9 ամիսների ընթացքում պետական բյուջե հավաքագրվել է 1 տրիլիոն 412 միլիարդ դրամի հարկային եկամուտներ, ինչը նախորդող տարիների նույն ժամանակահատվածի համեմատությամբ աննախադեպ ցուցանիշ է։ Հարկային եկամուտների հավաքագրման ծրագրային ցուցանիշը գերակատարվել է 77.2 միլիարդ դրամով կամ 5.8%-ով։
Turcia în așa Recep Tayyip Erdoğan a arătat că le hanja cuvei nercaiatnel hijab grelu iravun că sâmbătă drutian pamra grelu hartă. Derchin sâmbătă drakan hanja cuvei Turcia îmi tăie un etel ierco azar tasne chorst vacanin. În jumătate cora carcum xorța nacanit n-așa găhacan ișchana carki vrea dar nelu arătărcnej. Azerbaijani vosticanuțiune va garabotis derpacalele în dimadir joobertacan ceacat cu sacțuțian mișar ca activistnerii, nepata cu nenalov canhel aisor bakfum ca capetanii și închiarcev nehatestați bohochii acțian. Joc-ceacati aracinort Ali Kerimlin nășelet vor bohochi gorțoguțian masnachitsnez neandrea dar naluen șarcain azerbaijan ținerin huzoh mișar temanerii hevas, ait tvum care sunt ciorsoria patereazmi masnachitsnerii înknăspanuțiunerii. Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը Թբիլիսի կատարած աշխատանքային այցի ընթացքում հույս է հայտնել, թե Հայաստանը քաղաքական կամք կդրսևորի ու կստորագրի Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիրը։ Նրա խոսքով այդ պայմանագիրը պետք է հիմնված լինի միջազգային հանրության կողմից ճանաչված հիմնարար սկզբունքների վրա։ Եթե դա տեղի ունենա, Հարավային Կովկասում խաղաղություն կհաստատվի, դրա հետ մեկտեղ համագործակցության հնարավորություններ կստեղծվեն, ասել է Ալիևը։ Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքիր Հասանովն էլ աշխատանքային այցով Թուրքիայում է։ Այցի շրջանակում նախատեսվում են Հասանովի հանդիպումները երկկողմ ռազմական համագործակցության ու տարածաշրջանային անվտանգության հարցերի շուրջ։ Թուրքիայում մեկնարկել են զորավարժությունները Ադրբեջանի, Վրաստանի և Թուրքիայի զինված ուժերի մասնակցությամբ։ Զորավարժությունների ընթացքում ռազմավարական նշանակության տարածաշրջանային տնտեսական նախագծերի պահպանությանն ուղղված խնդիրներն են իրականացվելու, նշվում է Ադրբեջանի պաշտպանության նախարարության հաղորդագրությունում։ Զորավարժությունները շարունակվելու են մինչև հոկտեմբերի 28-ը։ Դրանց նպատակն է Ադրբեջանի, Վրաստանի և Թուրքիայի զինված ուժերի միջև համագործակցության ամրապնդումը։ Լրահոսից այս ժամի համար առանձնացրել էինք այս քանը։